Պաշտպանության նախարարության համակարգում պաշտոններ զբաղեցնող սպայական, ենթասպայական եւ շարքային պայմանագրային զինծառայողների համար կներդրվի ատեստավորման արդյունքների գնահատման նոր ձևաչափ եւ դրա հիմնանվրա կորոշվեն հավելավճարների նոր չափերը Սուրեն Պապիկյանը հայտնեց որ ատեստավորման արդյունքում անբավարար գնահատական ստացած զինծառայողները կազարկվեն հավելավճարից։ Անբավարար ստանում է այն զինծառայողը, ով առնվազն 21 հարցի սխալ է պատասխանում։ Պատեստավորման արդյունքներով, յենթակա չհաշվարկվելու հավելավճարը եզրակացությունը կայացվում է այն դեպքում, երբ զինծառայողն առնվազն մեկ պատրաստության աստիճանից կամ մասնագիտական գիտելիքների եւ ծառայողական պարտականությունների իմացության թեստավորումից ստացել է անբավարար գնահատական։ Գերազանց գնահատական ստացող սպաները կստանան 470.000 դրամ, լավ գնահատական ստացողները 420.000 դրամ, բավարար ստացողները 230.000 դրամ հավելավճար։ Կարծում եմ, որ այս ճկունությունը ճիշտ տարբերակ է, որเปզի մարտիկը այս փողն ու իրենց աշխատի իրենց արդյունքների համար այն ու ամեն այնի ստանան հավելումներ։ Զանգեզուրի բանզամոլիբդենային կոմբինատի 2019-ի եւ 2020 թվականներին վճառած հարկերը նախորդ տարիների համեմատ որոշակի պակասել են։ Փաշինյանը հետա քրկրված թե ինչը կարող է դրա պատճառը լինել։ Հիմա հետահայած նայում ենք իրադարձություներին, տեսնում ենք, որ ող բարձում ենք, որ 2019 թվականին իշխանության բարձաստիճան ներկայացուցիչ չի ընտանիքը başnəmassə zərk bəril Zangəzuri pəngəzamolibdənayın kombinatın iyar 2019 təvakanin aid işxanançan barsasçıan nərqayatsutçin azad elən kir paştonits siz qarzumen vor mer irav pam arminnes drvagov petka şat ushadir zbaumen qaravartyunə khntirə drəl ir arçev zargatsnel hankarçunabərutyan volortə nikol paşinyan aytnes vor aid volortits pədtutyunə pətkə stana hnaravurin çapov mets okut nayir imunadyan jəmə ləratvakan